իմ գործնեությունս սկսեցի այն ժամանակ, երբ մի կյանքում շատ դժվար իրավիճակներ էին։ Իրոք, որ կոմ, որ նայում էի, ելք չկար իմ կյանքում։ Մասնագիտությամբ թարգմանչուհի եմ, դերասանուհի, և հիմա զբաղվում եմ մոդելավորմամբ և դիզայնով նաև։ Լեզուներ ընտրեցի շատ պատահաբար, որովհետև լրիվ ուրիշ մասնագիտության համար էի գնացել ընդունվելու համալսարան, սակայն երկար ժամանակ սկսեցի ուսուցչություն անել, ունեի աշակերտներ, զբաղվում էի դրանով, դասավանդում էի, սակայն այնպես ստացվեց, որ ես համատեղում էի ուսումը աշխատանքի հետ, և այնպես ստացվեց, որ աշխատանքի վայրում հիմնականում կանայք և աղջիկներ էին աշխատում, և իրենց շատ դուր էին գալիս իմ ձեռագործ աքսեսուարները, որոնք որ ես օգտագործում էի, սկզբում սկսեցի դրանք նվիրել, հետո սկսեցի դրանք վաճառել, բայց երբեք դա չէի համարում որպես ինձ ինչ-որ եկամուտ բերող միջոց, ուղղակի հոբի էր մնում ինձ համար։ Հետո իմ կյանքում շատ մեծ կտրուկ փոփոխություններ տեղի ունեցան, դժվարին իրավիճակներում հայտնվեցի ես, երբ որ կոմ, որ շրջվում էի, կարծես թե գրված էր ելք չկա, միայն այդ ցուցանակներն էին ինձ երևում։ Ես սկսեցի նկարահանվել ֆիլմերում, միաժամանակ սկսեցի ստեղծագործել բուրըն։ Ստեղծագործելու ընթացքը դարձավ նաև իմ անձնական բիզնեսը, այսպես ասած, և հետաքրքիր ինչ-որ ուղի առաջնորդեց ինձ։ Հետաքրքիր է, որ ես երբեք իմ հույսը ոչ ոքի վրա չեմ դրել, երբեք չեմ մտածել, որ ինչ-որ մեկը ինձ պետք է օգնի, միշտ հույսս Աստծո վրա եղել, երևի դա եղել, որ կարողացել եմ առաջարկել։ Տիրապետում եմ արվեստի շատ ճյուղերի, բայց ինձ համարում եմ մոդելավորող դիզայներ, նկարում եմ, երբեմն քանդակում եմ, երբեմն զբաղվում եմ գորգագործությամբ, բայց ասեմ, ես չեմ սիրում զբաղվել այնպիսի գործերով, որոնք որ անթատ ինչ-որ նույն գործողությունն են կրկնում, ասենք երկար ժամանակ ասեղնագործել, նույն գործողությունը կատարել կամ գործել, ինձ մոտ պետք է լինի գործողությունները տարբեր, այսինքն ես սիրում եմ նոր կտորներ ստեղծել, նոր ինչ-որ հագուստներ մոդելավորել, ու սկսեցի իմ գործնեությունը, սկսեցի վերապատրաստվել, սովորել, կարծում եմ ամեն մարդ, եթե ուզում է առաջ գնալ, նախ պետք է կատարելագործվի։ Ամենասկզբից աքսեսուարներս պատրաստում էի թափոններից, այսինքն սկսեցի զբաղվել թափոն արվեստով, դրանք կարող էին լինել, ասենք, ինչ-որ ծառի ճյուղեր, կտեր, ինչ-որ բաժակի կտորներ, և դա մարդկանց սկսում էր հետաքրքրել, որովհետև դրանք տարբերվող էին ու հետաքրքիր էին շատ։ Հետո գործնեությունս ավելի ծավալվեց հագուստի ասպարեզում, սկսեցի հագուստներ մոդելավորել, ինձ շատ ոգևորում էր նոր կտորներ ստեղծելը, որովհետև շատ անգամ շուկան չի առաջարկում այն, ինչ-որ քո մտքում կա, այն, ինչ-որ դու երազել ես, նկարել ես, ստեղծել ես, ու շատ անգամ, ինձ շատ դուր գալիս այդ պրոցեսը ստեղծել նոր կտորներ համադրելով ինչ-ինչի հետ էլ, ամենաանհավանական բաներով։ Ինչ վերաբերում է իմ ստեղծագործական ուղին, դա սկսել եմ
Այն ժամանակ, երբ որ ամեն ինչ թվում էր, թե վատ է, ամեն ինչ իմ կյանքում դժվար էր, ու ինչ եմ ես դա ասում, որովհետև շատ մարդիկ հասնելով կյանքի ինչ-որ մի ճանապարհի, երբ որ իրանց մոտ ամեն ինչ դժվար է, հանձնվում են, ես հանձնվող տեսակներից չեմ, երբ որ ինչ-որ մի բան դժվար է, ես ավելի ոգևորվում եմ առաջ գնալու համար, ինձ որ ես սկսեցի աշխատել, ես հասկացա, որ պետք է ստեղծագործել, պետք է միշտ առաջ գնալ ու միշտ ուրախ լինել, լինել երջանիկ, այսինքն երջանիկ այն մարդը ոչ ով ամեն ինչ ունի, այլ այն մարդը, ով իրա ներկայով, իրա ունեցածով է երջանիկ, ամենակարևորը դա է։ Այսօր ես ձեզ կպատմեմ, թե ինչպես կարելի է պատրաստել աքսեսուար սովորական, ասենք, ժանյակից, որը ձեր ձեռքի տակ է, որը որ դուք չեք օգտագործում այլևս, սա նույնպես ինչ-որ թափոն արվեստի հետ կապված մի բան է, ասենք մենք ունենք ժանյակ, հա, և այլևս դա մեզ անհրաժեշտ չի, բայց դա կցելնել է ափսոս։ Ինչ կարող ենք անել, սենց կարելի ստանալ հետաքրքիր ականջող, ու ես ձեզ կբացահայտեմ, թե ինչպես, գնացիք։ Նախ և առաջ մենք կփորձենք չորացնել մեր կտորը, որպեսզի կարողանանք աշխատել իր վրա, դրա համար ես օգտագործում եմ լակ, կարող օգտագործել տարբեր տեսակի լաքեր, բայց ավելի լավ է օգտագործել նիտրո տեսակի լաքերը, որոնք ավելի արագ են չորանում և չեն թողնում այնպես ավելի շատ հոտեր և գույներ կտորի վրա։ Ահա, այսպես, վերցնում ենք օրինակ այս նախշը և փորձում ենք իրեն ամբողջությամբ պատել, լակապատել։ Որպեսի ամբողջությամբ չարվի կտորը և որպեսի մենք ժամանակ խնայենք, ես ձեզ ցույց տվեցի, թե ինչպես է կատարվում գործողությունը, բայց ես արդեն ունեմ պատրաստի ինձ հետ բերված նյութը, որը ես արդեն իսկ պատրաստել եմ լաքով, և կփորձենք սրանից սրա վրա կատարել հաջորդ քայլերը։ Ինչպես տեսնում եք, հետաքրքիր նախշեր ունի մեր ժանյակը, ընտրում ենք որևէ նախշ, որևէ ծաղիկ և այն կտրում ենք։ Ինձ մոտ արդեն չոր է նյութը և ավելի հեշտ է կտրվում և ինքը կլինի ձիգ։ Ես այսօր ցույց կտամ, թե ինչքան գեղեցիկ ականջող կարելի է ստանալ ուղղակի սովորական ժանյակից։ Երբ արդեն գեղեցիկ կտրեցինք սա, փորձենք տեսնել, որ պատկերն է ևս նման։ Ահա, ևս գտանք այդպիսի մի պատկեր երկրորդ ականջողի համար և նորից կտրում ենք։ Ահա, մենք ունենք երկու միանման պատկերներ, ծաղիկներ։ Բայց մեզ պետք կգա նաև փոքրիկ մի բան, մի ծաղիկ, ահա, ես գտա այստեղ։ Դե կախված, թե ինչ ժանյակ եք դուք օգտագործում, դուք կարող եք կտրել ձեր ժանյակին համապատասխան որևէ պատկեր, արդեն ինչ-որ կերպ նաև ստեղծագործելով, հա, ստեղծագործական մոտենալով։ Ահա, երկրորդ ծաղիկը, փոքրիկ։ Հիմա մենք ունենք երկու միանման պատկերներ, հա, տեսնենք ինչպես ենք նրան ուղում, որպեսի ենք հավասար ստացվեն, ահա, այսպես։
Եվ հիմա կփորձենք տեսեք, այսպես էլ է գեղեցիկ, հա, բայց ես ուզում եմ դրանք ներկել, դարձնել սև, դրա համար ես օգտագործում եմ ակրիլային տեսակի ներկ, ես այսօր ձեռնոցով չեմ, դուք կարող եք ձեռնոցով անել, որպեսզի չկեղտոտվեք։ Եվ կունենանք մի քանի րոպե, սա շուտ չորացող ներկ է, կարող եք օգտագործել տարբեր ներկեր, կարող եք օգտագործել անգամ գուաշ, ու հետո վրայից անցնելով արդեն ձեր նիտրո լակով, ավելի ամոթ կլինի։ Հիմա մեզ անհրաժեշտ է, որպեսզի այստեղ անցք ունենանք, դրա համար կարող եք ձեռքի տակ եղած միջոցներով, այսպես, այս օղակը պետք է հագցնենք մեր ծաղիկի վրա, կարող եք օգտագործել նմանատիպ գործիքներ, չէ, սխալ բացեցինք, ավելի վերև, Եվ ահա օղակը իր տեղում է, վերջում մենք նորից այս հետևամասը կներկենք, քիչ լավ չի եղել գույնը, ահա, օղակը անցկացրեցինք, և հարկավոր է այստեղ նույնպես անցք ունենալ, որպեսզի այս մյուս օղակը նույնպես կարողանանք անցկացնել, դա դժվար գործողություն չէ, ուղղակի համբերատար փորձում ենք այսպես։ Հակենք, ոնց որ բացել ենք, էլ փակենք, ահա գրեթե ունենք մեր ականջով, բայց սա բավական չէ, մենք կփորձենք ավելի գեղեցկացնել, այսօր ես աշխատում եմ սիլիկոնի տաք սոսնձով, դուք կարող եք օգտագործել տարատեսակ սոսնձներ, որոնք ավելի ամուր են ու ավելի թեթև են, այս սոսինձը ավելի ծանր է ականջողերի համար, ես դա չեմ օգտագործում, պարզապես այստեղ եթերում շուտ լինելու համար մենք օգտագործենք ցույց տալու համար այն ընթացքը, ես որոշեցի այստեղ մի քիչ ծավալ հաղորդել ականջողին, և դրա համար օգտագործում եմ քիչ ավելի տոնով բաց ներկ, ահա ծայրերին և այս հատվածներում, այնտեղ որ մենք գծեր ավելի արտահայտիչ դարձնելու համար ականջողի տեսքը, դե քանի որ տարբեր են լինում ժանյակները ու ամեն ժանյակի հետ բնականաբար տարբեր ձևով պետք է աշխատել։ Ավելի արտահայտիչ է դառնում ծաղկաթերթիկները, գրեթե վերջացրեցինք, ահա, ընդհանրապես առաջնային տեսքը այսպիսին է։ Ահա այսպիսի օրիգինալ ականջովեր կարող եք ունենալ դուք մի քանի րոպեի ընթացքում։
Ուղղակի եղեք ստեղծագործ։ Հաջորդ գաղափարը, որ ուզում եմ առաջարկել մեր մայրիկներին ու հայրիկներին, դա հետևյալն է։ Դուք կարող եք ձեր երեխաների նկարած նկարները, որոնք երբեմն շատ թանկ են լինում ես համար, ուղղակի անհրաժեշտ է մեր ընտրած նկարի վրայով անցնել յուղամատիտներով, որպեսզի այն կարողանանք հեշտությամբ տեղափոխել մեր ցանկացած վերնաշապիկի վրա։ Ինչպես ենք դա անում։ Օրինակ, եթե այս նկարը նկարված չէ յուղամատիտներով, հարկավոր է այն նույն գույներով, նույն տեղերով ֆիքսել յուղամատիտի միջոցով, նկարել նրա վրա, այսպես, ավելի մքացնելով գույները, դե դուք կարող եք նույն գործողությունը անել ցանկացած պատկեր, ձեր ցանկացած պատկերը տեղափոխելու համար։ Ես ուղղակի առաջարկեցի երեխաների նկարները, որովհետև իրոք երբեմն մենք պահում ենք, հիանում ենք մեր փոքրիկների առաջին ստեղծագործություններով, եւ երբեմն դրանք շատ թանկ են մեզ համար։ Ահա, գրեթե անցանք ամբողջությամբ։ Իդեպ կարելի է յուղամատիտները քերել տարբեր գույների և դրանցով ինչ-որ պատկերներ ստեղծելով նորից նկարել, նույն մեթոդով նկարել վերնաշապիկների վրա։ Դրանք լվացվում են և չեն անցնում լվացվելիս, կարելի է հանգիստ լվանալ։ Վերցնում ենք վերնաշապիկը այնտեղ, որտեղ մենք ցանկանում ենք դա նորից վերարտադրել։ Յուղամատիտի, որտեղ որ յուղամատիտն է քսված այդ ուղությամբ, դե իհարկե մենք հասկանում ենք, որ սա ստանալու ենք պատկերը, ստանալու ենք հայելային ոչ նույնությամբ, և այսպես տեղադրում ենք այն հատվածում, որտեղ որ մենք ցանկանում ենք դա ունենալ։ Որպեսզի ներսի մասում չտպվի որևիցե բան, որովհետև հարթուկի ժամանակ, մենք հարթուկելու ենք դա, հարթուկի ժամանակ միգուցե յուղը հալվի և յուղամատիտից անցնի հակառակ կողմը, դրա համար մենք որևէ հաստ բան տեղադրում ենք, ասենք դա կլինի կտոր, դա կլինի թուղթ, տեղադրում ենք հարթ ձևով, որպեսզի չխանգարի նկարին, ահա այս մասում, և նոր տեղադրում նկարը։ Դրանից հետո մեզ մնում է կատարել պարզ գործողություն՝ հարթուկել։ Դուք կարող եք նաև այս, եթե ձեր թուղթը փոքր է, կարող եք թղթի վրա ևս ունենալ մի կտոր, որպեսզի ձեր վերնաշապիկը չայրվի այն հատվածներում, որտեղ որ կպնում է վերնաշապիկին։ Ահա, երբ որ թուղթը վերցնում ենք, մենք տեսնում ենք, որ ունենք նույն պատկերը, ու քանի դեռ տաք է պատկերը, քանի դեռ տաք է, մենք սկսում ենք արագ-արագ նույն գույներով ֆիքսել այն, ահա, նույն գույներով ես ֆիքսում եմ, ուղղակի արդեն հայելային, ես տեսնում եմ այդ բոլորը այստեղ վերնաշապիկի վրա, չգիտեմ ձեզ երևում է թե ոչ, ես շատ պարզ տեսնում եմ, թե ինչպես է նկարված նկարը, քանի դեռ տաք է վերնաշապիկը, շատ հեշտությամբ կարելի է այն նկարել։ Սա անհրաժեշտ է նույնպես ֆիքսել արթուքով, արդեն կարող ենք վերցնել սա, և արդեն կտորը դնելով վերնաշապիկին ֆիքսում ենք, դա պարտադիր է։ Այստեղ դուք կարող եք նաև գրել տարիքը երեխայի կամ անունը կամ ինչպես որ դուք կկամենաք, ահա մենք ստացանք այսպիսի հրաշալի հուշ վերնաշապիկ ձեր փոքրիկից։